Այսօր մենք աշխարհացույց կրթական հարթակի միջոցով կստեղծենք փին, այնուհետև Սահիկ Աշար Հովհաննես Թումանյանի կյանքի և ստեղծագործության մասին։ Փին ստեղծելու համար պետք է կատարենք հետևյալ գործողությունները։ Աշակերտները արդեն բաժանված են խմբերի, նրանք նույնպես կկատարեն այդ գործողությունները և յուրաքանչյուրը վերջում կներկայացնի իր փինը։ Մոտեցեք ապրեն հայրերը, կինքը ստեղծել փին։ Սկզբից գրում են փինի վերնագիրը։ Նկարագրության բաժնում մենք պետք է գրենք Հովհաննես Թումանյանի կյանքը և ստեղծագործությունը։ Իսկ այս բաժնում պետք է գրենք կոորդինատները, մենք գրելու ենք դսեղի կոորդինատները։ Կոորդինատները Արևիկ ջան որտեղից վերցրիր, ասա, որ երեխաները նույնպես տեսնեն։ Կոորդինատները վերցրել ենք Google-ից։ Ցույց տուր, այո։ Դուք էլ այսպես կգործեք։ Սեղմում ենք, ահա։ Այստեղ կարող եք սահմանել ժամանակը, կարող եք ընտրել նկարներ, վիդեոներ, այստեղ կարող եք ունել YouTube-ից վիդեոների հղումը։ Ահա։ Եվ հիմա սահմանի ժամանակը, որ աշխարհացույցի վրա երևա ժամանակը 1800, 1869 Ուզես նշի առաքսոր։ Չէ, այս Քրիստոսից առաջ կգնալ մեր քարտեզը։ Այ էս է, ահա, առաքսոր։ Մի րոպե, մենք կարող ենք ոչինչ, համբերի հիմա կգացի։ Եթե մենք նշում ենք 1869, քարտեզի վրա ցույց է տալիս 1869։ Նշում եք երեխաներ, նշեցիք կպահպանեք, հապա սկսեք դուք աշխատել։ Վերջում պետք է սեղմել ավելացնել ցուցադրության մեջ, որպեսզի պահպանի։ YouTube-յան հղում, եթե չես ուզում, կողքից YouTube-ի հղում վեր կդենք։ Թումանյան։ Իդեպ աշխարհացույցը միայն YouTube-յան հղում է թույլ տալիս երեխաներ, ուրիշ հղում թույլ չի տալիս։ Ահա։ Գտար կոորդինատները։ Ահա։ Տեղանունը գրում եք, կոորդինատները տալիս է։ Ահա։ Հիմա Մեր փինը պատրաստել, այն մեր տեղադրել ենք արդեն Սահիկ Աշարի մեջ։ Նշել ենք կոորդինատները, վիդեոյի հղում ենք տեղադրել YouTube-ից և նկարենք։ Ցուցադրություն սեղմել։ Ահա։ Մի րոպե։ Ցուցադրություն սեղմի։ Հետ գնա Արևիկ ջան։ Տեսնենք ցուցադրությունը պատրաստ է։ Ապա տեսեք երեխաներ ցուցադրությունը։ Այո։ Ահա։
Այստեղ երևում է սահիկների թիվը պատրաստած։ Ահա։ Այո, տնացինք երկրորդ սահիկը։ Այո, էլի կարողանում ենք բացել երրորդ սահիկը Հովհաննես Թումանյանի հայրն էր, չէ՞։ Այո, ով տվելով էլի աշխարհացույց կրթական հաստատի հնարավորություններից չորրորդ սահիկը, տեսեք երեխաներ։ Այսպես սա է պատումն է Ասլան Թումանյանը, Տեր-Թադև Ոսկահանա, ապրել է 1839 թվականին, սա մեր ստեղծած պատումն է անկախ թե ինչ փին ենք ստեղծել։ Եվ չորրորդ սահիկը տնային աշխատանքը հենց դա է, դուք ստեղծելու եք այսպիսի սահիկներ։ Ահա, տեսաք։ Հինգերորդը մեկ վարքյան, փակենք Թումանյան եւ Ղազարու Սաղայան, որտեղ ունենք նաեւ նորից պատումներ։ Ահա։ Այսպիսի տնային աշխատանք հազարանում է ձեզ, երեխաներ։ Ստեղծում եք ձեր սահիկաշարը, փիներով։ Պարզ էր, չէ՞, ինչ որ կդժվարանաք, խմբի մեջ կգերեք։